Հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, ես ցանկանում եմ անդրադառնալ այսօր Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի հրապարակած վճռին, որը ըստ իս իրավական գնահատական է տալիս Ադրբեջանի իրագործած ֆաշիստական քաղաքականությանը։ Վճիռը հստակ արձանագրում է, որ խախտվել են Եվրոպական կոնվենցիայի 2-րդ և 14-րդ հոդվածները՝ կյանքի իրավունքը և խտրականության արգելքը։ Սաֆարվի հանցանքը որակվել է որպես էթնիկ հողի վրա իրագործված հանցագործություն։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, այս վճիռը չափազանց խոսուն է։ Այն միանգամա հասկանալի է դարձնում, թե ինչ ենք մենք խոսում, երբ առավոտից երկու արձանագրում ենք կենսական անվտանգության մասին մեր թեզը, հստակ նշելով, որ այն զիջման ենթակա չէ։ Եվ վճիռը ընթերցելիս և վերհիշելիս, թե ինչպես էին Ադրբեջանի բարձրաստիճան և ոչ անգամ բարձրաստիճան, պաշտոնատար և ոչ պաշտոնատար անձիկ դափնիներով, այսպես ասած, խրախուսում Սաֆարովի արարքը, գովերքում և կոչ անում Ադրբեջանի երիտասարդներին լինել Սաֆարովի պես, հստակ տեսնում ենք, թե ինչպիսի պետության հետ մենք գործ ունենք։ Մյուս կողմից Ադրբեջանը իր արտաքին քաղաքականության և ներքաղաքական խնդիրների կարևոր առաջնահերթություններից մեկն է հրճակել մուլտիկուլտուրալիզմը։ Ինչ մուլտիկուլտուրալիզմի մասին կարող է խոսք գնալ, երբ էթնիկ հողի վրա դաժան հանցագործած մարդասպանը հերոսանում և պարգևատրվում է անձամբ երկրի նախագահի կողմից։ Ես կարծում եմ, եթե մենք տեսնենք, թե ինչպիսի հերոսներ ունի մեր հարևան հակառակորդը, հստակ կհասկանանք, թե ինչպիսի պետության հետ մենք գործ ունենք։ Եվ ևս մեկ անգամ վերահաստատում եմ, որ մեզ համար այստեղ կարևորագույն խնդիրը դա կենսական անվտանգությունն է, որը որևէ կերպ զիջման ենթակա չէ։ Եվ այս ֆոնին ես ցանկանում եմ արձանագրել, որ մեր բոլորի համատեղ ջանքերը միջազգային տարբեր հարթակներում առաջ մղելու մեր երկրի պետական շահը պետք է լինի ավելի քան վերկուսակցական և դուրս լինի քաղաքական, ներքաղաքական բոլոր տեսակ ինտրիգներից։ Շնորհակալություն։ Գորգե Որքյան։